Ոսկի դոր ջար կայնած բակում ապեկը լոր վարպայ ստոր ջար սևուր մաս պիտակ դոր ջար մեծ պան տաշ դուս եկած կուչ է կում էլ ման նեկած ապեկը լոր վարպայ ստոր ջար սևուր մաս պիտակ դոր ջար մեծ պան տաշ դուս եկած կուչ է կում էլ ման նեկած հինա թիվը թե թազապենց